Իսկ ձեզ դուր է գալիս, թե ինչպես է Փաշինյանը թմբուկ նվագում, որի տակ ՔՊԱ-ականները պարում են։ Այ կարա թմբուկ էլ նվագա, կարա ես ինչ էլ անա։ Բա ինչով զբաղես նա։ Իրա գործով մարդը չի զբաղվում։ Տնտեսությամբ չի զբաղվում, ոչ մի բանով չի զբաղվում։ Ինքը որպես վարչապետ չկա։ Պետք է թմբուկ կարա նվագա, սրտի կողարկա, հենց քեզ էլ զբաղեցնա, որ խոսալու թեմա ունենաս, գաս ինձ հարց տաս։ Բա։ Դե դա արդեն դերասանական բան է, չէ, չէ, լավ չեմ վերաբերում դրան։ Չէ, вообще դուր չի գալիս։ Բա դա բա նախարարն էր պարի, մեզ է դեռ չի հասնում, որ մենք պարենք։ Մենք կարակ էր տակ, ես դու կարակ էր տակ պարեք։ Չէ, մեզ չեն թողի։ Երկրում շատ խնդիրներ կա, շատ բան կա, շատ հարցեր կա։ Այսօր կարելի է մինակ Երևանով չի, մի հատ գյուղերն էլ ֆռա, մի հատ շրջաններն էլ ֆռա։ Գյուղեր կա, որ ինքը չգիտի որտեղ ինչ գյուղ կա։ Ու չէ էլ կարա իմանա, այդտեղ գյուղ կա, թե չկա։ То իմ դուրը հեչ ոչ մի բան չի գալիս, հեծանիվ քշելը, թմբուկ խփելը, էլ ղեկավար է։ Գնացել է արտասահման, ճամփեկը փաթել տալիս հեծանիվ է քշում, ասենք էդի բա լավ է, ասենք էլ ուրիշ բան չուներ անելու։ Հիմա էլ ժպտում է, թուրքը իրան մտածած աֆյորությունն է, մտածում ինչ անի մեր գլուխը ինչ բերի, ինքը ծիծաղում է, ինչ ասես դրան։ Եթե մուզիկանտ է, то թա մուզիկանտ աշխատի, իր գործին մուզիկանտը իր գործով պիտի զբաղվի, ոչ թե գա երկիր ղեկավարի։ Այսինքն մուզիկանտ չի, սովորող է, ученик է։ Մեր երկիրը այնքան հարցեր ունա, այնքան բաներ ունա լուծելու, որ նման հարցերի մեջ երբեք ինքը չի զբաղվել ու չի զբաղվում։ Ինքը մտածում է բիզնեսի մի տեսակ առաջվա սպեկուլյացիա է, մի դարձրա բիզնես, դրանով է ինքը զբաղված, հողեր ծախի, զենք ծախի, ով որ ճիշտ է ասած, ճիշտ խոսացողին տանա ԱԱՑ-ի պատվալը, պահա նման բաներ։ Արդարությունից ինքը հեռու մարդ է։ Կգա ժամանակը, ժողովուրդը կտեսնեն, ամեն մեկ արդեն մենակ իմ ասելը իմ համար է, ոչ մեկին էդի բան չի, ամեն մեկը թող մտածա, եթե ունա երկուս, երկուսի մեջտեղ է գլուխ, գլխով մտածա, ուրեմն թող թե իրա գլխով մտածա, ընտրությունն էլ անա մարդը։ Ես դրանից լավ եմ նվագում։ Դուր չի գալիս նրա համար, որ դուք ավելի լավ եք նվագում երաժշտական ճաշակությունը, թե էլի երկրի Ես ընդհանրապես չեմ նվագում, բայց էդի նվագելու բան չի։ Երկրի ղեկավարը թմբուկ չի նվագում, երկրի կառավարի։ Իրականում էդի բան չէր, թմբուկ նվագելու պրոցես չէր։ Իրականում ինքը ուզում էր ցույց տար, որ նայեք, ես երիտասարդության հետ կարամ սենց շփվեմ, անմիջական, մի հատ էլ թմբուկ նվագեմ, որ իրանք երիտասարդների համար, բայց այդ միջոցառումը սաղս էլ տեսանք, ինչ էր ներսում կատարվում։ Տուրիստներ երիտասարդի կերպարով կներեք հազար անգամ, բայց ես օնլայն որ հետևում էի, ճիշտն ասած մի բան նայել եմ, հասկանալու համար ովքեր են մասնակցում, 55-60 տարեկան մարդիկ, ՔՊ իրա թիմը, լիքը մարդիկ էլ իրանց թիմից կային, որ չէին գնացել, երևի իրանց էլ հաճելի չէր այդ պրոցեսը։ Դե պարում էր ՔՊ իրա թիմը։ Երկրի ղեկավարը թմբուկ նվագելու համար չի կարծում եմ, էն էլ այս շրջանում ժամանակահատվածում, երբ որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հարյուրավոր կիլոմետրեր զավթված է թշնամու կողմից, ավելի լուրջ գործ չկա զբաղվելու։ Երբ որ տնտեսությունը կռախի առաջ է կայնած, կներեք օտարալեզու բառ օգտագործելու համար։ Կարծում եմ ավելի կարևոր գործեր կա, որ երկրի ղեկավարը պիտի զբաղվի այդ գործերով։